Որը <Kuh> այստեղ ըստ այստ Պլատոնի հնարավոր է բետության կառավարման երեք ձև՝ միապետություն, որտեղ կառավարում է մեկը, արիստոկրատիա, որտեղ կառավարում են քչերը, եւ դեմոկրատիա, որտեղ կառավարում է, որ է մեծամասնությունը, կամ ժողովուրդը։ Սակայն կառավարման այդ երեք ձևերը միտում ունեն վերափոխելու իրենք արատավոր նմանակներին։ Միապետությունը կարող է վերածվել բռնապետության։ Արիստոκραցիան, օլիգարխիայ, դեմոկրատիան, դեմագոգիայ։ Նման այլասերումը ըստ Պլատոնի հնարավոր է այն բ�քարով, որ իշխանությունները հակված են հոգալ իրենց մասին եւ իրենց շահադիտական նպատակների եւ ոչ թե քաղաքացիների։ Այլասերման դործոնը հանդիսանում անսահման ազատությունը, որն առսապելի օրեն որ իր հետևից բերում է դեմագոգիա, որը քայքայում է բարքերը։ Սակայն Եթե քեպեդությունը կարողանում է պահպանել քաղաքացիների կա բարոյական առողջությունը, ապա կառավարման լավագույն ձևը ըստ պլատոնի՝ միապետությունն է։ Երբ այն իրականացնում է ֆիլիսոփան մանավանդ, այլ ոչ նիմա աֆտոնը։ Եթե բարոյականությունը արդեն այլասերվել է, փչացել, ծագում է աբրում կոռուպցիան, ապա կառավարման լավագույն ձևը դեմոկրատիան է որը ազատության նվազագույն երաշխավորում է առաջարկում, որպես մխիթարություն եւ աբագայի հույս։ Իսկ ընդհանրապես ըստ Վլադոնի, կառավարման ավագույն ծե վարիստոկրատիան է, որը աբավելակույնաց նման է իդեալական պետությանը, քանի որ այն կարող է đạtնալ լավագույնների կառավարություն։ Վլադոնի փիլիսոփայության մաս, մասին նույնպես կարելի երկար խոսել, սակայն, ո즈մեմ այստեղ կան գառնել խորհրդանով կարդալ կարել փոպերի բաց հասարակությունը եւ նրա դժնամիները եւ որպես ավարտ ներկасնել նրա իմաստնախոսություններից մի քանիցը նրանք ովքեր բանակ բավականին խելոք են հայագիտության մեջ չխծկվելու համար բաժվում են նրանով որ նրանց կառավարում են մարդիկ ովքեր իրենց իրենցից ավելի հիմար են պատրաստ մի ավարտը տեսել են միայն Մահատածները որ դեպاطերազմը հայերջիցպես հերակրտնած նոսմեր կադրազմը ամենի չի հայրն եւ յուրականչուր խաղաղություն մեր նավասադյաններassoc բահան նավասադյանած մեր յուրականչուր խաղաղություն ընդհանուր զինադատար է եւ նախապատրաստություն հաջորդ դեպատերազմի Որը մանդ իրենց քշվալությունների համար մարդիկ հաջորդ իմաստնախոսությունը որը մանդ իրենց քշվալությունների համար մարդիկ հակված են մեղադրել ճագադագրին, աստվածներին, ինչի ասես, ում ասես։ Մենք է ոչ իրենց հաջորդ իմաստնախոսությունը։ Ոახենալ ահից այլ բան չէ, եթե ոչ վերագրել քեզ իմաստություն, որին չես դիաբետում։ Ես ինքն ձևացնել թե գիտես այն, ինչ իրականում չգիտես։ Կանիվոր ոչ ոք չգիտի թե ինչ է մահը։ Նույնիսկ այն, թե դա արդյոք մարդու համար ամենամեծ բարիքը չէ։ Այնվրում նրանցից բախվում են դարձés թե արդեն գիտեն, որ այն ճարիքների ճարիքն է։ սակեն, Սակայն սակայն ամենահայտարագ տեղյութունն այնն է, է երբ ենթարկվում ես Yerevan-այումս են, են թե գիտես այն, ինչ իրականում Դիտես Հաջորդա հաջորդածույտը հիմարին կարելի է ճանաչել երկու նշանով նշاده խոսում իրեն պետք չեկող իրերի մասին եւ արտահայտվում է այն կարծիքի այդ նոм երբ դա իրենից չնպահանջում եւ վերջանում պլատոնի մասին ներշագիրչ դասախոսությունը ինչտումը որ յոյն յուրական ճուր խելամիտ մարդ աշխատում է լինել, լինել նրա կողքին ով իրենից լավն է ասerva տասախությունը ուզում եմ ավարտել 아리스տոտելով 아리스տոտելը եվրոպական փիլիսոփայության եւ եվ գիտության ամենա ամենա ամեն, ամեն, նշանավոր ներգործիչներieles լադոնիի աշակերտն է, ծնվել է մակեդոնիայում ստագիշ քաղաքում ծնվել է մակեդոնական արխոնիքում որպես բրիժկ աշխատող բրիժկի ընտանիքում ուրեմն եւ ծնվել է 384 թվականին մասնյյոտ տարեկան էր եր, երբ 367 թվականին լսելով պլատոնի եւ նրա ֆիլիսոփայական դպրոցի մասին գալիս է ատենք իր քրտուսիոնա շարունակելու պլատոնական ակադեմիա եւ ինքը պլատոնի མ་հը աստորեն 367 թվականը արիստոտելը մնում է, է ակադեմիաում որպես платоны ոչ մի enum դнти ժելը ակադեմիայի փիլիսոփայող մտք դմատոնի մահվանից հետո մի որոշ ժամանակ 아리스տոտելը զբաղվում է, է ուսուցչական մասնավոր ճշտական աշխատանքով մինչև 343 թվականը երբ Հարաբերվում է մագետոնական արկունիկ որպես ուսուցիչ եւ դասերակ արկայադն Ալեքսանդրին Արիստոտելը Ալեքսանդրին դասիրակ է հա այսպես ասենք կամ արկունիկում մնաց որպես դասիրակ որպես ուսուցիչ մինչեւ 335 թվականը երբ Ալեքսանդրը հորը փողարին այդ գահի վրա։ Արիստոտելը համարով, համարելով, որ այլևս ինքան էլի քչունի, վերադարձավ Աթենք եւ Աթենքում հիմնեց փիլիսոփայական իր դպրոցը Ապոլոնիքիա 2։ Տաճարի մեծագայքում, որի բաժնով Արիստոտելի փիլիսոփայական դրույթը ստացավ նաև լիցեի լիկիացի լիկեի լիցեի հայոցանն ճուտամ անվանումը եւ քանի որ լիցեում ընդունված էր որ տասախոցությունները ընդանում են այկու ճեմուղիներում ճեմելու ընդհացքում ջեմելով այդ պատճառով 아리스տոտելյան փիլիսոփայական դպրոցը միաժամանակ կոչվում է նաև ջեմագանների դպրոց իսկ դպրոցը ինքը ջեմարան ընդհանրապես 아리스տոտելի եւ Ալեքսանդր Մագնատսու փոխհարաբերության հարցում տեսակետները տարբեր են Եվ Չնայած այն հանգամանքին, որ ինքը Ալեքսանդրը բավականին barth է գնահատել Արիստոտելի տերը, մանավան նա համարում էր, որ Արիստոտելը ուրեմն Ֆիլիպ Թակավորը իր ֆիզիոլոգիական հայրն է, իսկ Արիստոտելը իր հոգեվոր հայրը, այնուամենայնիվ գոյություն ունեն տեսակետներ, որ Արիստոտելի եւ Ալեքսանդրի հարաբերությունները այնքան էլ ծերմ չեն եղել եւ հետեւաբար ազդեցությունը նույնպես մեծ չի եղել նման տեսակետը արդարդայում նաեւ Բերտրան Վասելը իր նշանավոր արեմտյան փիլիսոփայության պատմություն բացhavi կարճակավոր աշխատության մեջ Վասելն այն դարձիկին է որ Արիստոտելը որеве ազդեցություն չունեցել បատանի Ալեքսանդրի վրա այնուամենայնիվ հարգելով ռոսելի տեսակետը ես մնում եմ այն կարծիքին որ Ալեքսանդրի կայացման հարցում Արիստոտելի տերակադարությունը մեծ Տեսու՞յդա պատածվում է նրանով կամ հիմնավորվում է նրանով որ Ալեքսանդր Մագնատցին իշ կարդացաтеп կյանքի ընդհացքում երբեք չխզեց իր կապերը 아리스տոտելի հետ նույնիսկ իր աշխանքների ժամանակ աշխանքների ընդհացքում եւ դրանобе պայմանավորված նաեւ այն հանգամանքը որ ժամանակին երբ Ալեքսանդրի մագնացումի ավանից հետո Հունաստանում գլուխ բարձրացրած հակամագետոնական շարժումը այս շարժման հետևորդները հետապնդեցին հալածեցին նաև Արիստոտելին։ Եվ Արիստոտելը 322 թվականին իր դբրոցի եկավարությունը հաննելով իր աշակերտներից Թեոֆրաստին կարողացավ հերանալ ատենքից Եվ ընդհանրապես մի քանի ամիս հետո Մաածավոդավիցյան մեծ որպես վտարանդի հաշվի առնելով այդ հանգամանքը որ եր մեծակույն մտածողին որ Աթենքի վարգանիշի Աթենքի հերինագության բարձացման հարցում թերևս ունեցել է բացավիկ նշանակություն որը ունական գիտելիք ակունքներում էր անց։ Մեր հանդարիխ մտածող եւ զերոհար կարեկին ներտեհը դեպագերվում է հետեւյալ միտքը, ասում է, այն ճղավուրդը, որը հանած է Իրարիստոտելին, այլևս երբե կարիստոտել չծնեց։ Ավելին գուցե դառնա հնչում, բայց <coughs> Որժեմ ասել, որ գոցացածային պատի ժեր, որ Սոկրատեսի մահվան հետո ոչ միայն հունական ֆիլիսոփայական միտքը հագում ապրեց, այլև քայքայվեց նաև հունական կայսրությունը։ Եվ ընդ համենը կարճ ժամանակ հետո հունաստան դնդա ժամանակ անտիաբելության։ Так։ Այնուամենայնիվ Հաշվի առնելով բոլոր տեսակետները, նույնիսկ այն տեսակետները, որոնք համարում են, որ Արիստոտելը որևէ ազդեցություն չի ունեցել Ալեքսանդրի կայացման հարցում, եւ նույնը իմ սիրելի աշակերտներ, ես խորհրդեմ տալis եւ ասում եմ 10 ված, որ ծեր դբրոցական, ուսանողական տարիներին դուք գտնեք մեծ ուսուցիչն Ձ արիստոտելին որտեղ մեծ ուսուցիչները նման են հոգևոր յераշտության նրանք թևեր են տալիս եւ իրենց աշակերտներին պատրաստում են ոչ թե սովորական այլ մեծ ծրիչքների Արիստոտելը բարձր եկնադատվել եւ գնահատվում ոչ միայն որպես փիլիսոփա այլ եւ որպես գիտնական նա հիսանու է Մեշարք գիտությունների հիմնադիրը, մասնավորապես դրամաբանության, հոգեբանության, կենսաբանության, քաղաքագիտության, բարոյագիտության այն դիտությունների ցանկը, որոնց հիմնադիրը իրականում եղել է Արիստոտելը։ Նրան համարվում է հին աշխարհի մեծագույն մտածողը, մեծակույ, հունական փիլիսոփայության Ալեքսանդր Մագելոնացին։ Նույնիսկ գոնական փիլիսոփայության ձևս ինչը Արիստոտելը ունեցել է բեղուն գրիչ եւ ամենաթափանց միտք նրա նա բազմակի աշխատությունների հեղինակ է Նրա աշխատությունները ընդհանրապես ինքը իր աշխատությունները բաժանում էր երկու խմբի։ Առաջին խմբի աշխատությունները դրանք էկզոթերիկ։ Աշխատություներ այն, որոնք էկզոթերիկ, հա, հունարենից ཐարkmանված, հա, նշանակում է արտաքին, սակայն տվյալ կոնտեքստում ավելի ճիշտ է օգտագործել հանրամատչելի հարաբարական, հա, ուրեմն աշխատությունների մի, մի, մի մասը նա ներկայացնում է որպես экзотериկ экзотериկ բառատյուրեն թարգմանվում ուրեմն արտաքին հանրամատչելի իսկ մյուս մասը էզոթերիկ էզոթերիկը экзотериկի հակառակ ըմբռնումով որը թարգմանաբար բառատյուրեն նշանակում է ը քառքուն ը ներքին բայց ավելի շուտ ունի նվիրական նվիրական իմաստը եւ իր տարբերություն էگزոթերիկ ուրեմն աշխատությունների որոնք կոչված էին ընդտրացող լայն հասարակությանը, ոբա էզոթերիկ աշխատությունները հիմնականում կոչված էին միայն աշակերտներին։ Տերևս Ճագադագրի հեղհեղնանքն է, որ էգզոտերիկ աշխատությունները հիմնականում անհետացել են։ Ես ասում եմ հիմնականում, որ օդեվ դեյակ չէ որևէ բան պատпанվել է, թե ոչ, բայց հայտնի է, որ դրանք չեն հայտնաբերվել։ Դրանus ճագադագրի հեղհեղնանքն է, որ մեզ են հասել միայն այն աշխատությունները, որոնք ուղղված էին հենց մեին աշակերտներին։ Այսինքն ներքին գրականության այսինքն մենք հնարավորություն ենք ստացել ներելու այն, այն, այն աշխատությունները, որոնք Արիստոտելը համարում էր նվիրական եւ առավել ամփոփչական ծեւով են արտահայտում նրա փիլիսոփայությունը ու նրա դեսությունն ու Արիստոտելի աշխատությունների ճշգրիտ տիվը հայտնի չէ, սակայն բարձը որ այն շատ է մեծ Տարբեր հետազոտողների մոտ այդ տիվը տարբեր է։ 140-ից ոչ ավելի 400։ Իսկ մեր այս Շիրդանի լավակույն հետազոտողներից մեկի, կարել Կավլեն Միրոմյանի, ուրեմն հաշվարկով այս աշխատությունների տիվը մոտաբես 150 է։ Արիստոտելի աշխատությունները ըստ ಭವանդակության բաժանումեն 7 խմբերի առաջինը դրամատաբանական աշխատություններն են երկրորդը փիլիսոփայական աշխատություններն են երրորդը ֆիզիկական աշխատություններն են ֆիզիկայի նվիրված բնութագիրը չորրորդը կենսաբանական աշխատություններն են հինգերորդը բարոյագիտական վեցերորդը հասարակագիտական աշխատություններն են եւ 7-րդը գեղագիտական աշխատություններն են Այսպիսով գիտությունները դասակարգվում են երեք խմբի. տեսական գիտություններ, գործնական գիտություններ եւ ստեղծագործական փիլիսոփայական գիտություններ։ Տեսական գիտության մեջ նա մտնում է ֆիզիկան, մաթեմատիկան եւ մետաֆիզիկան։ Տեսական գիտության մեջ, օրինակ, ֆիզիկա, մաթեմատիկա, մետաֆիզիկա։ Կոորդնագանք գիտության մեջ նա ներառում էր բարոյական գիտությունը եւ քաղաքագիտությունը։ Փետագայում Դավիթ Անարտ տարվելացնելու էր նաեւ տնտեսագիտությունը։ Իսկ կտեղդակորտական գիտություններն էին պոետիկան եւ հրեթորությունը։ Ուշագրավ նաե այն է, որ Լինենով դրամաբանության որպես գիտության հիմնադիրը այն օ ամենայնիվ Արիստոտելը ունի դիտասում գիտությունների շարքով։ Տերևս այն, դե այն հիմնավորում ապ որ դրամատիկանը ոչ թե դե ինքնուրույն գիտություն է, այլ ճշմարտության բացահայտման գործիք կամ մեթոդաբանություն։ Հետագայում Անդրոնիկոս Հարադոսցին, որը կատարեց ցածրտոդի աշխատությունների վերակազմման եւ տասակարգման աշխատանքները եւ ուշագրավ ու է նաեւ այն որ այդ աշխատանքային խփումը դրկված էր նաեւ այս շրջանի բացավիկ խոշոր հայ մտածողներից մեկը ազգության փայ տիրան հայկազնը ուրեմն Անդրոնիկոս Հերոդոսցին կատարելով Հարիստոտելի աշխատությունների այդ տասակարքում, հա, դա այդ աշխատությունները, Արիստոտելի աշխատությունները հիմնականում բաժանած 3 հիմնական խմբերի կամ ավելի շուտ այդ աշխատությունները զետեղեց 3 հիմնական աշխատությունների, հա, այսպես 3 հիմնական, ուրեմն գրքերի մեջ առաջին նանված մե օրգանոն օրգանոն որը բալատիորեն թարգմանելու դեպքում լինում է գորդիկ օրգանոն գորդիկ մեթոդ այս աշխատության մեջ կամ ավե շուտ այս ժողովածուի մեջ ընդգրկված է ունիստոթելի դրամաբանական աշխատությունները կատեգորիաները մեգնության մասին առաջին անալիտիկան որտեղ Արիստոտելը շարադ, շարադրում է սիլոգիզմի իր տեսությունը երկրորդ անալիտիկան, որտեղ Արիստոտելը ներկայացնում է աբացուցման իր տեսությունը եւ տոպիկա աշխատությունը։ Տոպիկա փաստարկման եղանակներին նվիրված աշխատություն է։ Եվ իհարկե, սոֆիստական հերքումները Այս բոլոր աշխատությունները նա ձեդվում է օրգանոմ ժողովածուի մեջ։ Երկրորդ ժողովածուն նա ամառում է ֆիզիկա։ Ինըկադիոն ենալով, որ ինըկադիոն ենալով կամ առանձնացելով այն դիտումները, որոնք հիմնականում ուսնասիրում ու ու են բնությունը։ Բնություն ֆիզիկա, բնություն, ֆիզիս։ Այս ժողովածուի մեջ Անդրոնիկոս Հերոդոսին ձեդվում է երկնքի մասին։ առաջացման եւ ոչնչացման մասին եւ ուրաման ուսմունք օդ երևութաբանության մասին աշխատությունները եւ vercelպես երրորդ ժողովածուն նա անմանեց մետաֆիզիկա մետատաֆիզիկա բառաթյուրեն եթե թարգմանում ենք դա լինում է այն ինչ գավիծեր բնությունից հետո այսինքն Մարդկային մտքի զարգացման ընթացքում Մետաֆիզիկան կազմում է 14 գրքերից։ Այստեղ ընդգրկված են Արիստոտելի ֆիլիսոփայական աշխատությունները, բարոյագիտական աշխատությունները, հոգումասին աշխատությունները, պոետիկան, քաղաքական եւ այլն։ 20 տարի լինելով Պլատոնի աշակերտը բնական է որ Արիստոտելը չեր կարող չգրել Արիստոտելի ազդեցությունը, ա, Պլատոնի ազդեցությունը։ Այլ խնդիրը որ ոսո՞ւ չի ազդեցությունը գրել ամենևին այլ չի նշանակում հրաժարում ինքնուրույնությունից։ Եվ երբ Արիստոտելն ասում է թե Պլատոննին բարեկամ նա է, բայց ես ճշմարտությունն ավելի բայց ճշմարտությունն ավելի թանկ է։ Ընդ որում Այս նույն արդարահայտությունը գոյությունը նաև պլատոնի մոտ։ Մենայն բարձր